համար ենք, որ ահագին բան բարձաբանվեց, խնդրեմ, ձեր հարցերը ես ունեմ չեմ, հարցեր, բայց լրագրողների։ Պարոն Սարգսյան, առաջի հարցը, ես ձեզ Տամազարդու զորաձակայան, տեսեք ասեցիք օրենքի վրա աշխատում ենք, որպեսզի այն խոցելի չլինի, 50,000 ստորագրություն և հաջորդ կայլը պահանջվում է, եթե ազգային ժողովով չի անցնում, 300,000 ստորագրություն։ Արդյոք պատրաստ եք այս գործընթացը, եթե առաջի, այսպես ասած, կայլը ծախողվում է, հաջորդ կայլին, արդյոք պատրաստ եք գնալ 300,000 ստորագրության։ Ուղղակի ցանկացած բարերաբար պատկվում է 1000-ը, որ չհավաքվի, ինչ է դինը։ 50,000-ը, չէ, 50,000-ը հավաքվելուց հետո ազգային ժողովը չի ընդունում։ Նույնիսկ եթե 50,000-ը չի հավաքվում, այդ սցենարների դեպքում ինչ է լինելու։ Նախ հանրաքվեն ինքը ժողովրդավարության ամենահիմնական միջոցն է։ Ընդհանրապես պետք է հանրաքվի, թե պետք չի հանրաքվի։ Ժողովրդին պետք է հնարավորություն տալ ինչ-որ որոշման առումով տեսակետ ասել, թե ոչ։ Գլոբալ հարցում, եթե Եվրոմիության անդամակցության հարցում էլ հանրակրվե չպիտի արվի, ապա ինչի համար պիտի հանրակրվե արվի։ Ժողովրդը հետ ինչու պիտի տեսակետ ասի։ Ընդհանրապես հիմի լրագրողների մոտ ավելի շատ այս հարցը կա, կամ ավելի շատ քննարկման առարկա է դարձել, թե 2018 թվականին տեղի ունեցած իշխանապողություն էր, թե հեղափոխություն։ Եթե այն ինչ որ կար աշխարհակաղակական առումով, Հայաստանի տեղի ու դերի առումով, մնալու է նույնը, ուրեմն այդ իշխանապողություն էր։ Իսկ եթե Հայաստանը պիտի իր ուղղությունը փոխի այդ հեղափոխությունից հետո, բոլորի մոտ հարց է առաջանում, Հայաստանը մնալու է նույն Ռուսաստանի հետ նույն ուղեցրում, թե իր ուղղությունը փոխելու է։ Այդ ումից պիտի հարցնենք ժողովրդից։ Ժողովրդը կասի, փոխում է ուղղությունը, փոխենք ուղղությունը։ Չի հավաքվի, չի ստորագրի, չենք փոխի ուղղությունը։ Ուրեմն այդ ժողովրդն էլ է ուզում, ուզում է ծայրագավառ դառնալ։ Մենք էլ կմնանք փոքրամասնություն, ոչ որ մինչև հիմա ընդդիմություն ենք եղել, կշարունակենք ընդդիմություն լինել։ Իսկ ընդհանրապես ձեր հարցի առումով, գիտեք, աշխարհակաղակական իրավիճակները իրենք թելադրող են, և մենք չենք կարող այսօր միանշանակ ասել, թե 50,000 ստորագրությունից հետո իշխանությունը կմերժի, հնարավոր է, որ մերժի, հնարավոր է նույնիսկ պետաիրավական հանձնաժողովով մերժի, բերի չհասցնի ազգային ժողով քննարկման, հնարավոր է նաև ազգային ժողով բերի լիագումար նիստի մերժի, բայց հնարավոր է նաև չմերժի, որտեվ իշխանությունն էլ հասկանում է, որ 2026 թվականին, եթե ինքը մերժում է, ուրեմն ինքը այդ ժամանակ պիտի կոալիցիա կազմի, չգիտեմ, հանրապետականի կամ ռուսական թևի իշխանություն, ազգային ժողով անցած որևէ ուժի հետ, էլ մեր հետ չի կարող, որովհետև այս արդեն գաղափարական տարբերության խնդիր է, ու մենք էլ այդ քարոշչությանը, 2026 թվականի ընտրությունների քարոշչությանը, այլ ամբողջությամբ դեպի Եվրոպա գնալու, այս մեր դրած հիմքը բազա ընդունելով այդ քարոշչությամբ ենք մտնելու, ձևավորելու ենք դաշինք ու դրանով ենք մտնելու, այդ դաշտ ամբողջությամբ վերցնելու ենք մեկ։ Իսկ այդ դաշտում առելի քվե կա։ Այսինքն իշխանությունը այս թվաբանությունն անում, ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը շատ լավ թվաբանություն է անում ներքաղաքական հաշվարկներում, և դրա համար էլ ինքը իր հեղափոխությամբ հաջողության հասավ, իսկ ես այդքան փորձում էի չհասա, հենց որ վստահաբար ինքը այդ թվաբանությունն անում։ Միգուցե գանու ասեն, այո, չգիտեմ, էլ իրանք ձեռքը վերցնեն, մյուսներն էլ ասեն, այդ տեսակ իրանք սազանդար են, իրանք այդ ամեն ինչն արեցին, որ իշխանությունը կարողանա հետ, մեր համար է դեյական չի, այո, մեր համար է դեյական չի, մեր համար էյական է, որ հիմի տարածաշրջանը, որը հնարավորություն ունի մինչև 2030 թվականը Եվրոմիության մաս դառնալու, ինչ հնարավորությունը Եվրոմիությունը մեզ տվել է, ինչը բարձրաձայնում է Պիտեր Ստանոն, ինչը բարձրաձայնում է Միացյալ Նահանգներից Օբրայնը, որը Եվրոմիության անդամ չի, բայց ակնարկներով ցույց է տալիս, թե որտեղ է Հայաստանի տեղը, ու ընդհանրապես խաղաղության հասնելու համար ինչ ճանապարհով պիտի մենք գնանք։ Մեր համար կարևորը դա է, որ մենք առաջին հերթին այսօրվա պարագայում կարողանանք Հայաստանի Հանրապետության համար ստեղծել անվտանգության բարձիկ, իսկ անվտանգության բարձիկ բացի ռազմականից միակ հնարավոր տարբերակը քաղաքականն է, իսկ քաղաքական առումով, որպեսզի Ադրբեջանը չկարողանա Եվրոմիության անդամ այլ պետություններից զենք գնել, Հայաստան պիտի հայտ ներկայացնի, որ ինքը ուզում է Եվրոմիության անդամ դառնալ։
որպեսզի կարողանա մյուս եվրոպական անդամ երկրներին էլ սաստել, որ նրանք զենք չվաճառեն եվրոմիության անդամ դառնալ ցանկացող Ադրբեջանին զենք վաճառելու խնդրում։ Երկրորդ, եվրոմիության անդամ գնացող Հայաստանի վրա Ադրբեջանի հարձակումը կխորհրդանշի միանշանակ Ռուսաստանի դրդման։ Առավել ևս այս Պուտին Ալիև այս հանդիպումները Ալիևին ամբողջությամբ տանելու է այդ դաշտի վրա, ինչը մեզ շատ ձեռնատու է, ինչ կարելի է արտաքին քաղաքական ձեռքբերում համար, որ Ալիևը Ռուսաստանում է, հիմի մենք գնում ենք դեպի արևմուտք։ Հիմի իշխանություն չի քայլանում, որ գնա դեպի արևմուտք։ Ալիևը Ռուսաստանում է, մենք էլ չգիտենք, մենք թղթերով Ռուսաստանում ենք, բայց ոչ թղթերով, ամենով կռվում ենք Ռուսաստանի հետ, հապկին չենք գալիս, թուղթը չենք ստորագրում, այս չենք անում։ Ալիևը, չգիտեմ, Սերբիայից ու Իտալիայից զենք ա գնում, հետը պայմանագրեր ա կնքում, իրենք էլ ասում են, ինչ խնդիր կա, Հայաստանը հապկ անդամ է, յատմը անդամ է, Ալիևը ոչ հապկ անդամ է, ոչ յատմը անդամ է, ինչի չպիտի վաճառեն։ Այստեղ մենք պիտի քայլանենք, այս չտեսնել, չհասկանալ հնարին է։ Իսկ այդ քայլանելու միջոցն ինչումն էր, մենք դիմեցինք իշխանությանը, ազգային ժողովը նիստ արեցինք, ասեցինք սեպտեմբերի 21-ին դիր հանրաքվել։ Այո, դրեք հանրաքվե, ասեցինք դիմեք, դրեք հանրաքվե, թող իշխանությունը հանրաքվե, չէր ուզում դներ, Նիկոլ Փաշինյանն ասում էր, դե ես ժողովրդի տեսակետը գիտեմ, որ իրենք ուզում են։ Հա, հիմա եթե 60,000 չհավաքվի, նշանակում է Նիկոլ Փաշինյանը ժողովրդի տեսակետը չգիտեր։ Հա, դա էլ է նշանակում, չէ՞, դա էլ է նշանակում։ 300,000 ստորագրության դեպքում այլևս պետք էլ չէ հարցնել, հա, ստերության իշխանություններին կամ մտնել ազգային ժողովը, ստերության 300,000 ստորագրության դեպքում արդեն հանրաքվեն կարելի ասել ավտոմատ նշանակում է։ Այո, կարող է գնանք նաև այդ ճանապարհով։ Գիտեք, էլի եմ ասում, դա կախված է աշխարհակաղակական իրավիճակների ժամանակի շուտ, մենք չենք կարող այդ բանը ունենալ։ Որովհետև այս գնացին կարող է եւ իշխանությունը համաձայնվի, երբ որ չի համաձայնվի, ինչ պատրվակներով չի համաձայնվի, դրանից հետո մենք սահմանադրական դատարան կդիմենք, թե անմիջապես կորոշենք 300,000 հավաքելու, թե 300,000 հավաքելու համար, նայեք այդ 300,000 հավաքելու համար մենք պիտի նայենք, թե 60,000 ոնց է հավաքվել, հեշտ է հավաքվել, դժվար է հավաքվել, մենք չենք կարող ժողովրդին տանել պակուղի։ Եվ երկրորդ կա ռուս-ուկրաինական պատերազմ, որը շատ որոշիչ է, այս նախկին սովետական ասած այս խնդիրների համար, կամ Միացյալ Նահանգների ընտրություններ, որտեղ Խարիսը եթե ընտրվում է, շատ բան միանգամից փոխվում է։ Այս գործընթացներում էլ տեսեք, ասենք ժամանակի մեջ այդ վարկանիշի փոփոխությունը ինչ արագ է գնում, սրանից ոչ միայն մենք ենք հետևություն անում, իշխանությունն էլ է հետևություն անում։ Իսկ այն ձեր չի, որ իշխանությունը այսօր որոշել է, որ վաղը հաստատ մերժելու է։ Համենայն դեպքում ես այդպես եմ կարծում, կարծում եմ, որ այդքան խելք իրանք ունեն, էլի, կամպեր են տեսնեն, ժամանակը գա, այդ ժամանակ որոշեն, մերժում են, թե չէ։ Այնպես որ այդ հարցին ես չեմ կարող այսօր այ ձեզ խոսք տալ, ասել, որ այ 50,000-ից հետո չարեցին, միանգամից գնալու ենք 300,000-ի։ Ոչ, այնպես բան չեմ ասում։ 50,000-ից հետո եթե չարեցին, չընդունեցին, այն ժամանակ կհավաքվենք, կմտածենք, նորից կգանք Գյումրի, նորից մեր ժողովրդի հետ կզրուցենք, ժողովրդին կասենք, ժողովուրդ, դուք ինչ ես ասում, գնանք այդ 300,000-ը հավաքելու, թե չէ։ Ու եթե կտեսնենք, որ ժողովրդն ասում է, պատրաստ եմ ու գնացեք 300,000-ին, չկասկածեք, որ մենք այդ կանենք։ Ոչ միայն այն պատճառով, որ դրանով տեսնում ենք Հայաստանի անվտանգության բարձրի մեծացումը, նաև այն պատճառով, որ շատ հարգում ենք ժողովրդավարությունը ու գտնում ենք, որ մեր ժողովուրդը վերջապես ինքը պիտի ընտրի։ Իմ կարծիքով 2017 թվականի հիմնական ձեռքբերումն է, թե որ մեր ժողովրդն ասեց, ես պիտի ընտրեմ իմ քվեյով։ Քվեյով մարդն ընտրեց, հիմի քվեյով պիտի որոշի իր պետության ապագան։ Մեր գլխավոր խնդիր է, ամենչում դրված է սրա մեջ։ Եվ եթե ցույց տաք ավելացնեմ, իհարկե այստեղ կարևոր է, որ մենք տեսնենք, թե ժողովուրդը ինչ ակտիվությամբ կմասնակցի ստորագրավարին, որտեղ դա ևս էապես անդրադառնալու է իշխանությունների որոշման վրա, որտեղ եթե հիշում եք Ալեն Սիմոնյանը, օրինակ, մեծ Վատիկայում պետական հերոսանկերությամբ ասում էր, որ շուտով Հայաստանում հանրաքվե է լինելու։ Ինչպես ճիշտ է, որ այդ Ալեն Սիմոնյանը ինքը իր կարծիքներ Լիտվայում փոխանցում, քննարկումներ են եղել այդ կուսակցության ներսում, եւ քննարկումների արդյունքում որոշիչ է եղել հակառակորդների կարծիքը։ Հույս ունենք, որ օրինակ այս գործընթացի ակտիվությունը կկարողանա կոտրել նաեւ այս իրականությունը, եւ մենք առհասարակ չենք էլ ուզում
այս օրակարգով արճակատման գնալ իշխանության հետ, մանավանդ որ մենք ինչպես իշխանությունն է ասում, այս օրակարգը նաև իրենց օրակարգն է, մենք իրենց հրավիրում ենք, որպեսի տեր լինեն այն օրակարգին, որի մասին իրենք ամեն օր հայտարարում են, եթե անկեղծ են, ուրեմն պիտի իրենք այստեղ լինեն, եւ մենք հույս ունենք, որ բանը 300,000-ին չի հասնելու, հենց գործընթացի ընթացքում մենք կարող է արդեն արձագանքներ ստանանք, նշաններ ստանանք, որ իրավիճակը արդեն բավական խոստումնալից է դառնում, եւ այս իմաստով պիտի ասեմ, որ մեր հանդիպումները հատկապես իշխանական տարբեր ներկայացուցիչների հետ ցույց են տալիս, որ հիմնական դիրքորոշումը վախերով է պայմանավորված, վախում են ռուսներից, վախում են Իրանից, վախում են թուրքերից, վախում են ադրբեջանցիներից, այսին բուն շարժիչը եւ մոտիվացիան իրենց այս դիրքորոշումը բացառապես պայմանավորված են վախերով եւ ոչ մեր ժողովրդի եւ պետության շահերով։ Մենք ասում ենք, որ ժողովուրդը ի վիճակի է օգնել, որպեսի իշխանությունը հաղթահարի այդ վախը։ Դուք վախում եք, ժողովուրդը վերցնում է իր վրա այս պատասխանատվությունը եւ առաջ է տանում այս օրակարգը։ Դուք չեք կարող, ուրեմն ժողովուրդը կամ տեսակ իշխանությունները եւ նաեւ Եվրամիությունից կարծեմ ստանում նշեց, որ այս պահին ֆունդ բանակցություններ Հայաստանին անդամակցել Եվրամիությանը չկա։ Այս դեպքում որովհետեւ Հայաստանը այդպիսի հայ չի ներկայացրել, Հայաստանը այդպիսի ցանկություն չի ներկայացրել, կլինի այդ ցանկությունը, կտեսնեք ինչպիսի արձագանք կգա նույն ստանոից եւ եվրոպացի այլ պաշտոնից։ Դասը ճողոցը պիտի որոշի։ Իհարկե։ Այսինքն կա ստանոն մեր թիմից է։ Ստանոն ասում է ժողովուրդը պիտի որոշի, մենք էլ ասում ենք ստանո ջան, ապրի արևը։ Մենք էլ ենք ասում։